Գները բոլորիս նույն գներն ա։ Տեղական միսը, մեջքի ֆիլեները 10,000 դրամ, բուդը 9,000, դե նենց չի, դրսի միս էլ ունենք, դա էժան ա։ Պատրաստող ունենք, պատրաստող բերում ա, նույն մարդկանց հետ ենք աշխատում։ Որակը շատ ընտիր ա, հյուրասիրեմ, որակը իմացեք։ Դրսի եւ տեղականի միջև տարբերությունը ո՞րն է որակը։ Դե նա տեղականը ավելի որակով ա։ Հիմա ես կարամ երկուսից էլ ձեզ հյուրասիրեմ, որը ձեր դուրը գա։ Դուք արդեն կիմանաք, էլի։ Դա տեղական միսն ա, մեջքի ֆիլեն։ Հա։ Գները ինչ արժեն, գներն էլ ասեք։ 10,000 դրամ տեղական մեջքի ֆիլեն, 10,000 դրամ, սառեցրածը 7,000 դրամ։ Իսկ սուջուխները։ Սուջուխները 6,000 ունենք, 5,000 ունենք, 7,000 ունենք, իսկ տնական տեղականը 10,000 դրամ։ Սալ ունեք նաև կարմիր։ Այո, կարմիր սև բիբարով 3,500 դրամ։ Մսովը 4,500 դրամ։ Սալը դուք եք պատրաստում։ Չէ, պատրաստող ունենք։ Ամբողջ տարին նույն մարդն է պատրաստում։ Երշիկները։ Երշիկները ֆիրմաներից՝ Բեկոն, Աթենք, Բիելա, դրանցից ենք վերցնում։ Հաճախորդներ ունենում եք դուք մշտական։ Մշտական հաճախորդներ ունեմ։ Մենք մեջտեղն ենք կանգնած մի քանի հոգի, մշտական հաճախորդ չունենանք, ընդհանրապես չենք կարող աշխատենք։ Քանի տարի է, որ այս գործն եք անում։ 30։ Սիրով եք գալիս աշխատանքի։ Արդեն հոգնել եմ, բալես, մեծացել եմ։ Արդեն 71 տարեկանս լրացել է, հոգնում ենք էլի։ Իսկ գոնե եկամտից գոհ եք, որ այսքան աշխատում եք։ Դե որ եկամուտ չունենամ, չեմ գա կանգնեմ։ Դե պահում ա տունը էլի։ Նոր տարվա համեմատ հաճախորդների թիվը ավելացել է, շատ են գալիս։ Մեր մոտ, մեջտեղի կանգնողների մոտ իրանց մշտական ամբողջ տարվա հաճախորդներ։ Էն պատահական մարդիկ կամ դրսի որ լինում ա, ծայրամասերն ա, նրանց մոտ բռնվում են։ Մենք չենք կարա, մեզ չեն հասնում։ Իսկ դրսից եկած մարդիկ վերցնում են զբոսաշրջիկները։ Վերցնում են, բայց եվրոպացիները համարյա կարամ ասեմ չէ, ռուսները հիմնականում։ Մի քիչ նրանք որ առնեն, այդքան բան են անում։ Եվրոպացիները։ Եվրոպացիները։ Իսկ ռուսները։ Ռուսները եթե լինեն, շատ լինեն, ռուսները լավ առևտուր են անում։